1974-ին հիմնվեցավ Սուրբ ազգային վարժարանը, հաստատությունը, որ պիտի փոխեր ամբողջ համայնքի մահավական։ 5 տասնամյակների ի վեր այս վարժարանը բարձրագույն ուսում չամփելի ավելի կգերդե նորահաս սերունդներուն հայ ինքնությունը։ Միացեք մեզի մայիս 29-ին Սալամբի Մաթյու Թադերասրահեն ներս, որովհետեւ միասին հիշենք մեր անցյալը, հբարդանանք մեր ներկայով եւ ներշնչվենք աբակայի դեսլականով։ Մեր խորուն արմատներեն թրիչ կառնենք դեպի նոր բարձունքներ։ Կսպասենք ձեզի։ Սուրբ ազգային վարժարանի 50-ամյակին նվիրված պաշտոնական հոբելենական ոսկե ցերնարգը դեղի պիտի ունենա 5 շաբթի մայիս 29-ի երեկոյան ժամը 7-ին Կոլեժ Մոմորանսի Սալ Անդրե Մաթյու սրահեն ներս։ Ուրեմն այս մասին եկեք միասնապար հավելյալ դեղեցություններ ստանանք։ Բարև Լորի։ Բարև Տամար։ Լորի ուրեմն աս 50-ամյակի արդիվ շարք մցերնարկներ տեղի ունեցան եւ դակավին դեղի պիտի ունենան։ Ինչ է հաջորդ ըստ ցեզի ամենահատկանշական ցերնարկը։ Ուրեմն մենք մայիս 29-ին պիտի դոնենք 50-ամյակի հոբելյանը, ոսկե հոբելյանը, ցերնարկը որ քաղուտին բաց է, երբ որ գազմագերբեին, ասենք որ պետք է անպայման ցերնարկը լա, որ ժողովրդին համար քանք հիշենք մեր անցյալը, դեսնենք ինչ եղած է դպրոցը 50 տարվա ընթացքին եւ նաեւ ինչպես որ գսենք ներշնչվենք աբակայի արումով, ծրակիրներ եւ այլն։ Եվ այն օրը ինչպիսի հայդակիր մը պատրաստած եք։ Ուրեմն աշակերտները անշուշտ լույս պիտի տեսնեն, որովհետև աս բոլորը իրենց համար է, իրենց շնորհիվ է։ Ունինք ասմունք, ունինք թատրոն, ունինք բար, ունինք երգ անշուշտ, նաև ունինք պատմական վիդեո, որ պատրաստեցինք, ուրիշ անակնկալներ ալ պիտի գալան։ Դեղերը քիչ մասահմանապակ են, սիրտերը լայն դեղերը նեղ, բայց հուսամ մեծ թիվով կընթարաճեն եւ ներկա կգտնվին։ Տամար ուրեմն դպրոցի 50-ամյակի արդիվ հանկանագային աշխատանքները ինչպես սկսան եւ ուր հասած է աշխատանքը։ Ուրեմն աշխատանքը սկսավ նոյեմբեր 2024-ին, երբ որ կոկտեյլը դեղի ունեցավ եւ առաջին բացում եղավ հանկանագության եւ ինքը 2 տարվա հանկանագություն է։ Ուրեմն մինչեւ մայիս 2026 պիտի դեվե անշուշտ իմիջայլոց ուրիշ ծրագիրները դեղի պիտի ունենան, որ դարուն ընթացքին պիտի հայտարարենք։ Իսկ այս հանկանագությունը ո՞ր մեկ նպատակ ունի։ Այո, ինքը 2.5 միլիոնի դրամավակ մնե, որ 2 գլխավոր ծրագիրներով պիտի դրամատրվին։ Նախ 1.5 միլիոնը պիտի դրամատրվի դպրոցի փագի վերագազման նորոգության համար, իսկ 1 միլիոնը նա ֆոնդի պիտի դրամատրվի, որ դարիներու ընթացքին ատկումարը կորզածվի զանազան ծրագիրներու համար։ Ուրեմն Թամար ինչ են ծևերը նվիրատվություն կատարելու։ Ուրեմն մենք նոր գայքեջմ ունենք դրամատրված 50-ամյակին արդիվ ash50.com, որում վրա բոլոր ծրագիրները եւ ցերնակները նաեւ նշված պիտի լան եւ կարելի է այցելել գայքեջը նվիրատվությունները կատարելու համար եւ խոստումները կրնան լալ 2 կամ 3 տարվա վրա։ 50-ամյակի իրեններս շարք մցերնարկներ, շարք միջոցառումներ ուրեմն որոշած ենք ունել եւ ադոնց իրեններ մի քանի հատ արդեն դեղի ունեցան։ Անցյալ նոյեմբերին հանկանագային ցերնարկը դեղի ունեցավ, ինչպես գիտեք։ Ատկեվեջ ուրեմն շրջանավարտից միությունը ինքի ցերնարկը ըրավ։ Մայիս 29-ի, որ հաջորդն է եւ ուրեմն այս հարցազրույցի ամենակարևոր ասենք խոսելիքը մեր պաշտոնական հանդիսությունն է, ուրեմն դպրոցի պաշտոնական դոնակատարությունն է։ Մեր քաղաքի, մեր համայնքի Սուրբ Ագոպցիներուն համար պիտի լա անբահը, որ պիտի Աբրին իսկապես դպրոցի 50 դարվա 50-ամյա պատմությունը պիտի վերաբրին այդ օրերը եւ նաեւ պիտի ներկայացնենք աբակայի դեսիլքը մեր դեստագանը Սուրբ Ագոպին համար եւ ուզենք որ այդ բոլորը ուրեմն մեր քաղաքի մեր համայնքի անդամներուն հետ լա այս է խորքին մեջ նվադագում այսպիսի մեծ դոնակատարություններ ահակին շարժում եւ երանտ կստեղծեն 4 կողմը եւ ադոր համարալ այսինքն նախ ուրախ ենք եւ կսպասենք որ հավելյալ տապստանա այս երանտի եւ խանդավառությունը
եկող ցերնակներուն համար եւ մեր դպրոցին համար։ Կարծեմ կարևոր է որ որպես համայն անդրադառնանք կարևորությունը մեր վարժարանի առաջին այսինքն նոյեմբեր 21-ի ցերնարգին արդեն հիշեցինք մեր ասենք հիմնադիր սերունդը եւ արի հարկանք իրենց որ այս քեղեցիկ ժառանգությունը մեզի ցկեցին հիմա կգարձեմ որ մեր գարկն է շրջանավարտ անձնագազմ հին եւ նոր եւ համայնք այսինքն բոլորին համար պետք է անդարբեր մնալ հայ վարժարանի նկատմամբ որովհետեւ մանավանդ հիմա ամեն մեկ հայ վարժարանը հայրենիքը կներկայացնի ուրեմն պետք է քուրքուրանք բարձաբես ուրեմն հույսով եմ որ մեր համայնքը կքուրքուրա եւ ներկա գտնվի եւ մեծ շուկով կգնանք հիշել մեր հիսնամյակը Բարև ձեզ Հայ հորիզոն ցեզի հետ է այսօր Լավալի մեջ Sheraton հոթելի Centre de Congrès ներս այսօր հոստ տեղի կունենա Parti libéral de Québec-ի առաջին դիբեյթը ընդրելու իրենց հաջորդ ղեկավարը ուրեմն դիբեյթին իրենց մասնակցությունը կբերեն 5 տեխնացուներ Pablo Rodriguez, Carl Blackburn, Mario Roy, Charles Milliard եւ Marc Bélanger Je le fais parce qu'il y a 4 enjeux principaux au Québec, selon moi, en ce moment. L'économie, la santé, la vitalité des régions et le renouveau de l'offre politique au Québec. Et par mon parcours que je vais vous présenter aujourd'hui, c'est exactement ce que je représente. Le Parti libéral a toujours eu dans son ADN l'étiquette économique. Malheureusement, nous avons perdu cette étiquette. Alors pour moi, c'est important qu'on puisse parler d'économie. Pourquoi? Parce qu'avec l'économie, tout est possible. Et finalement, il faut qu'on reconnecte avec les régions du Québec. On a des ressources naturelles, on a de la technologie, on a des gens extraordinaires, éduqués. On a le fleuve Saint-Laurent qui est la porte d'entrée de l'Amérique du Nord pour le commerce. On a, en plus de ça, on est proche des lignes américaines. On a tout pour réussir. Et malheureusement, il y a des choix qui n'ont pas été bien faits. Et je regardais ce qui se passait au Québec, je me disais, mais ça n'a pas d'allure, il y a quelque chose qui ne marche pas. Je regardais d'une part un déficit d'11 milliards, mais des services qui ne tiennent pas debout. Si je vous demandais, répondez pas, mais si je vous demandais, est-ce que ça va mieux au niveau de la santé? Je ne pense pas. L'éducation, je ne pense pas non plus de nos CPE. Alors, je regardais ça, puis je me disais aussi, François Legault, ce qu'il fait, c'est qu'il divise les Québécois. Les anglophones contre les francophones, les villes contre Montréal. Alors j'ai dit, ça y est, j'ai quitté Ottawa, je suis revenu chez nous, au Québec. Les valeurs du Parti libéral qui sont le développement économique et la justice sociale dans un parti qui est profondément fédéraliste, c'est les valeurs qui me rejoignent. Si moi je me présente, c'est pour servir, alors c'est pour ça que je me suis présenté, pour devenir le prochain chef du Parti libéral du Québec. Hi Sona Hi Parev Բարև գտեսեմ որ մեծ էկիպով հոսեք այսօր ներկա եղաք առաջին դիբեյթին 6 դիբեյթներ են եւ ընդհանուր առմամբ ինչպես անցավ դիբեյթը Շատ հաջող է շատ աղվոր կանդիդաներ ունենք Parti libéral du Québec-ի շեֆ իջնելու ամեն մեկը լավից ամեն լավը Pablo Rodriguez-ն է անշուշտ Այո մենք ձապահարությունները լսեցինք ինչն է կգարձես որ Pablo-ն կդարբերի մյուսներեն Pablo-ին էքսպերիանսն է 20 տարվա նախարար լալը Կանադայի կետնի վրա մեզի համար մեծ առավելություն է, քանի որ ինքը դիլ ըրած է թե Կանադայի բոլոր նահանգներուն հետը պիտի գնա հետերնին երթալ եւ negotiation-ը եւ tax-երը հանե մեր միջևը առավել Ամերիկայի հետ Եվրոպա եւ Ասիա Պասիֆիկ ամենտեղ ուրեմն experience ունի 20 տարի մարդիկ որ գճանչնա արդեն իրենց հետ կորց դարած է ադոր համար ուղագի հազիվ ընդրվի Premier ministre du Québec պիտի գտնա որոշումներ անել եւ արդեն ամեն ճամփաները բաց են։ 5-6 երեսփոխան ենք որ Pablo Rodriguez-ին հետ ենք, Michel Setlakwen, մյուս հայերն է որ մեր հետն է Parti libéral du Québec-ի մեջ։ Ուրեմն մենք հայերը Pablo Rodriguez-ին հետ ենք։ Պետք ունենք ցեզի ցայները պետք ունենք, հադի, ժողովուրդ։ Thank you, Sona. Thank you. We could feel your enthusiasm, your energy. What did you think about the debate today, Michelle? Hi, Tamar. Well, first of all, it's a very positive event for our party, for the Liberal Party of Quebec, to see so many members, people who are volunteers,
people who are interested in Quebec politics coming back to listen to what the party has to offer. That's great news. And in terms of the quality of the candidates, it was a great debate. Of course, my choice is made. I'm supporting Pablo wholeheartedly. I believe he is the best candidate to reconnect with Quebecers, to reconnect with Quebecers all over Quebec in the regions, to rebuild the party, and he is ready to become the next prime minister. He is able to unite. He is authentic. He has a vision, and most of all, he has the experience. The experience that he brings with him to the table will be extremely useful for us, for our party, but also for all Quebecers. We're going through tough times right now, and we need somebody who believes in Canada, believes that Quebec is better served within Canada. He knows how things work, and he'll represent Quebecers in the best way possible. Thank you, Michelle. And why Pablo? Well, first of all, he's the one who can be premier on day one. He knows how to do the job, and that's what we need in Quebec. In the context today, we absolutely need Pablo Rodriguez because he can do the job. And I want to say that today, although the debate was on economics and pretty much everyone kept to the economy, Pablo said why it's important to have a good economy, and it's for our young people, and it's for the dignity of the seniors. And this is something that is often forgotten in the public discourse. Seniors are not a problem, aging is not a problem, and we have to respect our seniors and make sure that conditions to ensure their dignity are there. And Pablo is the only one who spoke about it today, and it tells a lot. He has the experience, he has the track record, he has the personal story to lead not just our party, but our entire province. And he's the only one who can do that. This is not a time to improvise. We have very serious stakes for the province and for our country, and we need someone who's tried and tested, and that person is Pablo Rodriguez. Thank you. Thank you. As we said, we're all here for Team Pablo because he has the experience to be premier tomorrow morning, not just leader of the Quebec Liberal Party. And what we need in an era of Trump and an era of sovereignty hovering over our heads is somebody who knows how to unite us, somebody who knows how to bring us together, and somebody who knows how to lead. And he's the only one with experience who has to do so. So we're all enthusiastically here to see him as our next leader and next premier of Quebec. Pablo, c'est un homme d'expérience. Aujourd'hui, on a une situation importante, la gestion de l'économie du Québec, mais la gestion du Québec dans son ensemble. Quelqu'un qui a de l'expérience, qui le premier jour peut devenir le premier ministre, le vrai premier ministre, comme Pablo Rodriguez, c'est extrêmement important. Le voici. All of us here think you should be the next leader. What did you think about the debate today? I think this is a very important moment for the Liberal Party of Quebec. I think there's one clear winner today, and it's the Liberal Party. That's true. That's true. Thank you so much. Moi, je suis ici, je suis ma propre personne, avec ma propre vision, mes propres valeurs, ma propre équipe, mon propre programme aussi. Et c'est ensemble, avec tous les militants, qu'on va rebâtir, relancer le Parti libéral du Québec et battre François Legault. Այսօր հոստեղի գունենա Լավալի հայ օգնության միության Շուշի մասնաձյուղի գազագերբած Եկեք միասին դոնենք Զադիգը, Ցերնարգը, ուր հավաքված են ոսկյա դարիքի անդամները։ Եկեք միասնապար վայելենք շատ քեղեցիկ հավաքը։ Հայր մեր, որ երկինս ես սուրբ եղիցյան քո, եղեսյա կայություն քո, եղիցին գամ քո, որպես երկինս եւ երկրի, ըսած մեր հանապազոր դու մեզ այսօր, եւ թող մեզ զբաղիս մեր, որպես եւ մենք թողունք մերոց պարտավորած,
եւ մի տանիրս մեզի փորձություն, այլ բրգյաս մեզի ճարեն, զիգոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս հավիտենից ամեն. I don't want to say I love you because everyone, I believe, feel that my feeling to you more than love. I feel I love friends, I feel I love sisters, and I feel I have families, and I feel that I am one member of your good community. فيكن دائما تتكلوا علي والله بيشهد قديش مواقفي بالنسبة للطائفة الأرمنية يعني بتشرفني، وأنا مش عم بربح من نية هون لأنه هيدا واجب أخلاقي وواجب ديني. This is a moral duty for me to support you, to fight off you, to be on the front line with you, and make sure always to win with you. It's moral duty and it's a humanitarian duty, and that's what I'm doing, and that's what I will continue to do. اهلا مستر الخوري. فيك التقيل، وهذا شرف لإلي أكون معكم لأني بحس أنا مع عائلتي وكنيستي هون. Merci كتير. Faisal, so you are present again today for the Golden Age gathering of the Laval Armenian Relief Society. First of all, what do you think about these gatherings that they organize for the Golden Age? It's a great gathering because I would like every one of them to feel not all to feel a young lady, and I saw the way they are dressing, the way they are talking, they are smiling. Really, it gives a close, chaleureux, comme on dit en français, atmosphere. Me, as from the beginning, senior old age is my priority during all my career. Really, when I feel them happy, I am happy. All what I wish for them. To live in peace, to live in security, to live in dignity, and in serenity. And whatever we do for them, I believe we could do better because they deserve it. I will continue fighting for them as much as I can because we're all going to be there. We all, and you could assure all of them they could count on me, really. We know the elections are coming, so if you have any message to tell our community. Listen, you have a great community, and all my message to them to go and vote. We have a pre-advanced vote now, Friday, Saturday, Sunday, this coming week, to go and vote. Of course, I appeal on them to vote for me, but this is democracy. They could choose and vote. But I am sure, as far as I am concerned, let me fix the number 99 when they will vote for me. I love them all, and I hope I will carry the load they're giving on me, on my shoulder, in order to continue to help the Armenian cause. You know, the 24th of April is coming. Of course, I'm going to issue a statement like every year, and I will be the spearhead of the community in Ottawa, always and always and always. Thank you. Thank you very much, Mr. Faisal. Thanks for you. Thank you. Բարև ընկերուի շողի։ Բարև ընկերուի Թամար, ինչպես եք։ Շատ լավ, գտեսնեմ որ շատ գեղեցիկ կեսօր է յետ մնե այսօր ջող սեղանով, ջող մենյուով։ Ինչպես պատրաստեցիք այսօրվա ցերնարգը։ Մեր այսօրվա ցերնարգը պատրաստեցինք ինչպես որ միշտ, բայց այսօր դարբեր ցերնարկ մնե, որովհետև զատկվա ուզեցինք քիչ ջող ավելի սեղան մլասելով, բայց մեզի վարչությունը առաջարկեց ցերնարգը եւ մենք որոշեցինք բյուֆե անել, բյուֆեի մեծամասնության ջաշերը մեր ընկերուները պատրաստեցին։ Մեր այսօրվա մենուն արդեն բակի մեջ ենք, ուզեցինք թե միսով ըլնել, թե բակի ջաշեր ըլնել, ըստիված որովհետև շատ անցեր գա, որ ուզեցին բակի ջաշերով առաջարկեցին մեզի։ Մենք հոս պատրաստեցինք մեծամասնություն ջաշերը, բոլոր մեր ընկերուներն են պատրաստողներ, ոսկե դարեքանցնախումբը։ Շնորհակալ ենք։ Շնորհակալություն ընկերուիդ համար, մերսի շատ։ Ընդհանրապես ոսկե դարեքի հանձնախումբը երկշաբաթյա թրությամբ գազմագերբե իր ցերնակները։ Եվ քանի որ հիմա Զարգազարդի եւ Զատկվա շրջան է եւ զուգադիպեցավ այսօր իրենց ցերնարգը, ուզեցինք որ եկեք միասին դոնենք Զադիգա անունով ցերնարկ մը գազմագերբենք, վարչությունը եւ հանձնախումբը կորձակցաբար մեջտեղ պերինգաս գեղեցիկ ցերնարգը, որովհետեւ ուրախացնենք մեր ընկերուները
նաև մեր հյուրերը, որոնք միշտ կքաչալերեն մեզ եւ գուքան։ Ապրիլյան ցերնակներու շարքը Մոնտրեալի մեջ կշարունակվի։ Հայ հորիզոն ձեզի հետ է այսօր շաբաթ գիշերով ապրիլի 26-ին, ուր հայ ավետարանական առաջին եկեղեցին ոգեգոճեց հայկական ցեղասպանության 110-ամյակը հadoop ցերնարգոմը։ Օրվան պատգամը փոխանցեց Կանադայի մոտ Հայաստանի Հանրապետության արտագաղթ եւ լիազոր տեսփան Անահիտ Հարությունյանը։ Ցերնարգը գվայել էր նաեւ ներկայությունը Քեբեկի մոտ Բադվոհիբադոս Լևոն Աֆեյանին։ Պատրաստած էին շատ գեղեցիկ գեղարվեստական հայդակիրմը իր երաժշտությամբ, երգերով եւ ասմունքներով։ Եկեք միասնապար վայելենք այս շատ գեղեցիկ երեկոն։
Վերջին 110 տարիների ընթացքին հայերը ոչ միայն վերապրեցին, այլ նաև զարգեցան։ Մենք երկու անգամ հանրապետություն հաստատեցինք։ Առաջինը 1918-ին եւ կրկին 91-ին։ Գայուն եւ կենթանի համայնքներ հիմնեցինք։ Ուրոքացինք։ Հիմնեցինք եկեղեցիներ, դպրոցներ եւ համայնքային կառույցներ։ Թերթեր եւ քիրքեր հրատարակեցինք։ Աշխարհին դվինք հանճարեղ երաժիշտներ, արվեստագետներ, գիտնականներ, գործարարներ եւ մասնակցեցանք հասարակական կյանքին։ Այս 110 տարիների ընթացքին դարձանք ավելի քան վերապրող ժողովուրդ։ Դարձանք համաշխարհային ազգ եւ դրական օրինակ ուրիշներու համար։ Գիտեք, ցեղասպանությունը երբեք հանկարծակի չի լինում։ Դա գործընթաց է, ոչ թե մեկ ակնթարթում կատարված գործողություն։ Դրան նախորդում են խտրականությունը, անհանդուրժողականությունը, էթնիկ եւ կրոնական փոքրամասնությունների դեմ ուղղված ատելության քարոզը, պատմության խեղաթյուրումը, մշակութային ժառանգության ոչնչացումը։ Նշված բոլոր նախանշանները եղել են հայոց ցեղասպանությունից առաջ, ինչպես նաև բոլոր ցեղասպանություններից առաջ ընդհանուր Արցախում։ Հայոց ցեղասպանությունը ճանաչել ու դատապարտել են բազմաթիվ երկրներ, այդ թվում Կանադա։ Սակայն Արցախի դեմ պատերազմը եւ դրան հաջորդած իրադարձությունները ցույց տվեցին, որ միայն ճանաչումն ու դատապարտումը բավարար չէ։ Ցեղասպանության կանխարգելման համար անհրաժեշտ են գործում, հետևողական եւ համակարգված քայլեր դրանք ժամանակին կանխելու համար։ Ուստի չափազանց կարևոր է բարձրաձայնել վտանգավոր նախանշանները, բացահայտել եւ կրկին անգամ բարձրաձայնել դրդապատճառները եւ գործի դնել ցեղասպանության կանխարգելման մեխանիզմները։ Թող մնանք մեր նահատակներուն ժառանգության հավատարիմ պահպանները եւ անխոնջ աշխատենք հանուն արդար եւ ապահով աշխարհի, ուր այլևս երբեք պետք չէ թույլատրվի այդպիսի չարիքների աճը։ Եվ ուզեմ քեզի փառք տալ այս երեկոյի համար, ուզեմ քեզի փառք տալ երիտասարդության համար, որ մարդահրավերը հասկացան եւ շատ ցույցով այս ծրագիրը ոտքի հանեցին։ Դեր օրհնի ամեն մեկերնին, ուզեմ քեզի փառք տալ հայ քաղաքին համար դեր, Կեբեկի մեջ, Կանադայի մեջ դեր, ուզեմ քեզի փառք տալ ամեն մեկուց համար, որ ամեն մեկը դեր, ծեր ծերքի դալով, մեր միջոցներով ուզեցին դեր վեր պահել մեր նախահայրերուն հիշադակը, դեր գաղութենք հատուկ ձևով դեր, ամեն զինվորները, ամեն պոլիտիկ անձեր դեր, որ Ադրբեջանի մեջ այսօր անարդար ձևով բռնված են դեր հետերնին եղիր, պահը իրենց, ազատակրե դեր, չարին ծերքերը թուն գոդրե դեր, և թուն դուր, որ իսկավես դեր, անոնք ազատակրվին և իրենց տուները վերադառնան, իրենց ընտանիքներուն վերադառնան։ Բարև վերաբադվելի։ Բարև Թամար։ Ուրեմն այսօր մենք վայելեցինք շատ գեղեցիկ հայդակիրը, իսկապես բարձր մագարտակով, երաժշտություն, ասմունք, ամեն ինչ։ Ուրեմն ինչպես այս խաղապարը ունեցաք, որ
ոգեգոճեք ապրիլի 24-ը։ Իրականության մեջ այս տարի եղավ որ 110-ը եւ լսեցինք 110 գլոր հաշիվ է եւ ցեվով մը սկասի մեջս որ պետք է ծանր ցեվով դեպետ թե Պարկ Աստծո Մոնտրեալի հայությունը Արադ ծրագիր եղավ ամեն կողմերը եւ մեկ շաբաթ եկրեթե ամեն օր դարբեր դեղեր ցերնակներ կան ուզեցինք մենք կար մեր կողմեն վեր բահել հիշադակը եւ աղոթքով եւ նույն ադեն հույսով ցեվով մը ճուզեցինք մի անլալ անցյալին նրան ուզեցինք նաեւ կնահատել Աստծո ծառայություն եւ կորձը մեր ժողովրդի մեջ մեր ասկեն մեջը լա հայրենիքի մեջ լա սպիրկի մեջ անորամոր է որ գուզենք մեկ կողմեն անցյալը հիշել բայց ոչ թե մնալ անցյալի վերկերուն մեջը քան որ Աստված կարող է բժշկել կարող է վերականգնել եւ իրեն օրհնությունները գվայելենք ամեն դեղեր եւ այդ սկացումներն են որ մեզի մղեցին եւ շատ բարձ էր հազիվ ամեն անոնք որ երկեցին եկեղեցին երդասարտներն են դուրսեն հեչ մեկը չի գար մեր արտիստներն են իրենցի բավական որակ գա ամոթ մեզի եթե չի հրամցնենք հայության Մոնտրեալի եւ այս ծովով որ ծրագիրը եղավ եւ վիճարնագենք աղոթել վիճարնագենք հիշել որ չափ որ գաբրինք ծովով նույնիսկ շատադեն մեջս հարցում գուկա նույնիսկ եթե օրը Թուրքիան ընդունի նույնիսկ եթե բոլոր աշխարհը ընդունի նույնիսկ եթե օրը մեր հողերը յետան վայ մեզի եթե չի հիշենք վիճարնագենք հիշել վիճարնագենք վեր բահել մեր նահատակները եւ վիճարնագենք ամեն տարի աղոթել որտեղ մեր ասկը զորացնե եւ մեր ժողովուրդը կշարունակե զարգացնել իրեն парքին համար Շատ շնորհակալ ենք իսկապես մեծ տաղանդներ կան աս եկեղեցիներս գշնորհավորենք եւ ծեր վարձքը 1000 կդար Մերսի շատ շնորհակալ եմ ծեր ներկայության համար Աստված օրհնեցես Ես այսօր իմ պատկամից մեզ ուզեցի հիշեցնել թե ինչ ըրինք 110 տարվա ընթացքին որ մենք տեսնանք թե մեր ըրածները մեզ իբր հաղթանակած ժողովուրդ կրնանք սեբել հասանք ուր որ անգարելի էր հասնել աներևակայելի էր հասնելը Եթե այդ աչքով նայենք մեր այսօրվա վիճակը Գարձեմ ավելի թյուրին գնալալ աբակայի մասին մտածել եթե ուր գնանք երթալ եթե հաղթական չլսկանք եթե բարդական ըսկացում ունենանք մեջերնից եւ շատ բաժարներ ունենք այսինքն վերջին մի քանի տարվա ընթացքին լուրջ բարդություններ տեսանք բայց նորեն պետք է մենք երեսնից ճակատնից բարձր բահենք ասենք որ մենք 1700 տարվա քրիստոնեական պատմություն ունենք 4000 տարվա ասկային պատմություն ունենք հոն մենք միան գրնանք սեբերի որ հաղթական եթե այսօր հաղթական արժև կանք աչքով նայենք մենք շատ ունենք ունենք իբր հայեր հայաբահբանումը ինձ համար կոնե գնշանակի հայ բահենք մեր ժողովուրդը որ ցևով մը գաբ ունենանք Հայաստանի հետ գաբ ունենանք Հայաստանի հողին հետ Հայաստանի կյանքին հետ քաչալերենք մեր զավակներուն մեր թորներուն որ հույս տանք որ գնանք Հայաստան երթալ դեք խոսքից մեջ այսօր նշեցի որ New York Times-ի մեջ մի քանի շաբաթ առաջ հոդված մկրված էր, ուր գնշվեր զանազան երկիրներու ներքախտ եւ արտքախտի մասին։ Եվ ես վստահ եի, որ թիվերը շատ disastrous պիտելան։ Այս մենք միշտ կխոսենք ժխտական ծևով, որ Հայաստան մարդիկ կփախին, գերտան եւ այլն։ Անհավատալի էր։ Թիվերը բոլորովին հագարակը կնշեն։ Վերջին 4 տարվա 2019, 20, 21, 22 թվականներուն, այսինքն ռուսական պատերազմին ճիշտ առաջ թիվերը գծցրեն որ 252,000 հոգի ներքախտած են Հայաստան եւ միայն 165,000 հոգի ցկած են Հայաստան ոչ միայն այդ թիվը ավելի է այլ կնշանակի որ 250,000 հոգի որոշած են տեղափոխվել Հայաստան այսինքն պետք է մեզի համար մեծ քաչակորձություն սեբենք եւ քաչալերենք բոլորիս մեր դպրոցները վարժարանները որ հայերեն գսորվեցնենք մեր քարոզիչները պետք է հաջախ ասենք որ Հայաստան երթալն է մեր նպատակը, հոն է որ մեր աբական պիտի գերդենք, հոն է որ մենք պիտի վստահ լանք, որ հայ ժողովուրդը պիտի շարունակի եւ միշտ պիտի գարնանք ճակատնից բացասել, որ մենք չի բարդվեցանք։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհ։ Բարև դին Հարությունյան։ Բարև ձեզ։ Ուրեմն այսօր ծեր բացկամի մեջ դուք շեշտեցիք հատկապես մեր նահատակները եւ ասիկ որ մենք բարդական ենք իրենց լան անոնք 1915-ի կամ նորորյա նահատակները եւ Ուրեմն այդ արումով ասիկ նաև մենք ենք, որ այսօր պիտի գերդենք մեր աբակա կայլերը և մեր աբակա բեդությունը, եթե գրնակ այդ միտքը ընդլայնել։
Այո, իհարկե, ինչպես նշեցի արդեն իսկ իմ ելույթում, որ երբ մենք ոգեկոչում ենք 110-րդ տարելիցը այս տարի եւ ընդհանրապես յուրաքանչյուր ապրիլ 24, մենք խոսում ենք մեր սրբադասված նահատակների մասին։ Իհարկե 20 թվականի ավերիչ պատերազմից հետո մենք խոսում ենք նաև պատերազմների ժամանակ վերջին շրջանում զոհված մեր հերոսների մասին եւ կարծես մեր պարտքն է, որ ի հիշատակ մեր սրբադասված նահատակների եւ հերոսների մենք քաջ գիտակցենք, թե որոնք են այն որոշումները, որ մենք կայացնում ենք այսօրվա մեր երկիրը կառուցելու եւ կերտելու համար, որովհետեւ ուզում եմ, որ յուրաքանչյուրս պատասխանատու զգանք, թե ինչպիսի երկիր ենք մենք կառուցում եւ ինչ արժանապատվությամբ ապրենք մեր կառուցած իսկ երկրում, հետեւաբար կոչս էր, որ միասնաբար մեր ամբողջ ուժն ու եռանդը կարողանանք ներդնել բարեկեցիկ, ապահով ու անվտանգ երկիր կառուցելու համար, որը կլինի լավագույն հիշատակը թե մեր ցեղասպանության նահատակների, թե մեր հերոսների համար։ Շնորհակալ։ Իսկ միան հիշելով կգարձեք, որ բավարար է այնինչ կվերապերի ներկա օրվա, ներկա իշխանության մոդեցումին, եթե նայենք, հայկական ցեղասպանությունը միան հիշել է կամ նաև ասկան երկար դարիներու բանջարդիրության ոգին շարունակել է։ Գիտեք, ինչպես նշեցի ելույթում, նաև արդարությունը շատ կարևոր դեր է խաղում ցեղասպանության ճանաչման գործընթացում։ Մեր պայքարը վրեժ չէ, մեր պայքարը արդարության վերականգնումն է եւ խոսքը դրա մասին է գնում, սակայն գիտակցելով հանդերձ ինչ են մեր ակնկալիքները եւ ինչը կսփոփի մեր 110 տարվա այս խորը ցավը, որը բոլորիս ճակատագրերում է հետ կթողել, միաժամանակ նաեւ պիտի գիտակցենք, որ ժամանակը մեզ շատ շռայլ չի մեր նկատմամբ, ուստի օգտագործելով ամեն վարքյան զուգահեռ պիտի կառուցենք ամուր երկիր, կրթված հասարակություն եւ հայրենիք եւ Սփյուռքում լինելով հանդերձ իհարկե կոչս միշտ նույնն է, կապը հայրենիքի հետ պիտի ուժեղացնենք, անգամ եթե ունենք վերաբերմունք, անգամ եթե ունենք խիստ քննադատական կեցվածք, Սփյուռքից չպիտի բարձրաձայնենք, մենք պիտի լինենք հայրենիքում եւ հայրենիքից բարձրաձայնենք այդ հարցերը։ Դա է միակ ճանապարհը բոլորիս երազած երկիրը կառուցելու համար։ Շնորհակալ եմ։ Նմանավես։ Բարև Հալեբեն, այսօր հայ հորիզոն ներկա է Արամ Մանուկյան ժողովրդային դան Լևոն Շանթ սրահեններս, ուրքիչ է տեղի պիտի ունենա երաժշտական համերգ, գազագերբությամբ համասկայանի Փարսեղ Գանաչյան երաժշտական դպրոցի վարչության կողմէ։ Ցերնարգը նվիրված է մեծ երաժիշտ Փարսեղ Գանաչյանի ծննդյան 140-ամյակին։ Հաջելի ունգընտրություն կմաղթենք։ Անշուշտ գիտեք, ինչպես որ մեր աշակերտները շատ լավ ձևով պատրաստած էին եւ շատ լավ ձևով ներկայացուցին։ Կշնորհավորեմ մեր ուսուցչուհիները եւ մասնակցողները։
Պարսականացիան երաժշտանոցը այս տարի ունեցավ 80 աշակերտ եւ ունի 20 ուսուցիչներ, որոնք ճիգ չեն խնայել հասցնելու մեր աշակերտները իրենց լավագույն մակարդակին։ Համասկայանի Պարսայ Գանաչյան երաժշտական դպրոցը որպես առանցին միավոր հիմնադրված է 1986-ին եւ մինչեւ օրս կշարունակի երաժշտական գրթություն չամփել հայ աշակերտներուն, հատկապես հայկական երաժշտությունը սորվեցնել անոնց։ Երաժշտանոցը ներս կտասավանդվին սոլֆեժ, երաժշտական զանազան գործիքներ, նաեւ ցայնամարզություն։ Գրնանք ասել, որ դարերու ընթացքին երաժշտանոցը հյուրընկալած է հայրենի մասնակետ ուսուցիչներ, ինչպես նաեւ դեղացի մասնակետ երաժիշտներ։ Սակայն ներկայի պայմաններում փերումով այդ կարելիությունը չունեցանք, ամենայն թեպս հակառակ բոլոր դժվարություններուն ուրախ ենք, որ այսօրվա համերգը հաջողությամբ պսակվեցավ։ Նախ կուզեմ շնորհավորել Պարսայ Գանաչյանի ծննդյան 140-րդ ամյակը եւ կուզեմ շնորհակալություն հայտնել դնորնության, որ մեզի այդ արիթը դվապեն պարսանալու եւ ներկայացնելու բարդարական աշխատանքը։ տարի է ի վեր չուտակ կնվակեմ և իմ օրիորդս օրիորդ Լունան է և ես շատ ուրախ եմ, որ չուտակ կնվակեմ և ուրախ եմ ես, որ ես համասկային Պարսել Գանաչյանի դպրոցի աշակերտ եմ։
իբր աշակերտ եւ վարչական Փարսիականության երաժշտանոցան ներս այս ելույթը մոտավոր գազմագերբեցինք 1 ամսվա ընթացքին բզդիկները շատ խանդավառ գուկային երաժշտանոց իրենց փորձերը գդարելու համար վարձ կգադար մեր սիրելի ուսուցչուհիներուն եւ մեր աշակերտներուն Ինչպես որ մարմինը ուդելիքի սնունդի պետք ունի, թոքերը սիրտը ծծվածինի պետք ունի, հոգին ալ սնունդի։ Եվ հոգին սնունդ ուրիշ բան չէ, եթե ոչ աղոթք։ Եվ երաժշտությունը խորհրդի մեջ աղոթքի արտահայտության անփարփար վիճակ։ Վարձ կգադար երաժշտանոցի ուսուցիչներուն եւ վարչության, որոնք իքին մեծ զողողություններ ու գշարունակեն այս սպերտը գանքում բահել, որբեսի նորանոր սերունդներ հմդանան երաժշտական ասպարեզեններս եւ անոնք նոր շունչ եւ ավին բերելով սադարեն մեր հավաքական վերելքին։ Ցեզի եդեինք Սյուզի Խշվաջյան, Սարգիս Ճապրազյան, Հայ Հորիզոն, Հալեբ։